Վանաձոր համայնքի ավականու անդամության տեխնացու Սեյրան Ղամբարյան 1999 թվականից 4 անգամ ընտրվել է ավականու անդամ։ Հայաստանի Հանրապետության ավականիների ասոցիացիայի անդամ է։ Մասնակցել է տեղական ինքնակառավարման մարմինների վերապատրաստման սեմինարների Բուլղարիայում։ Դիմի 15-ամյակի կապակցությամբ ազգային ժողովի նախագահի կողմից արժանացել է պատվոգրի։ Սեյրան Ղամբարյանը մշտապես ուշադրության կենտրոնում է պահել քաղաքացիներին հուզող խնդիրները։ Հանդես է եկել բազմաթիվ առաջարկություններով, որոնցից մի մասն ընդունվել է Վանաձոր համայնքի ավականու կողմից։ Շատ կարևոր եմ համարել գերեզմանների երկրորդ ճանապարհի հարցը, որը գրավոր ներկայացրել եմ քաղաքապետարանին, որ բյուջեն քննարկենք։ Կարևոր եմ համարել նաև, որ արդեն Բանուկ ճանապարհ է դարձել, Թումանյան փողոցը, որ միացնում է Աջափնյակին, արդեն մարդիկ այնտեղ իրանց համար Բանուկ ճանապարհ են ստեղծել, նույն առաջարկության հանդես եմ եկել։ Մշակույթի ծառայողների համար տարվա մրցանակ սահմանելը կանոնակարգով հանդես եմ եկել և ընդունվել է, պետք է նկատվեն մեր արվեստի ու մշակույթի աշխատողները նաև այդ ձևով, ինչպես նկատվում են, ասենք, սպորտի 10 լավագույնները, որի կանոնակարգին մասնակցել եմ նաև այս տարիներ առաջ։ Ֆուտբոլի մարզադաշտը շատ ցավոտ հարց է ինձ համար, դա նորից առաջարկությամբ հանդես եմ եկել և շատ պայքարեցի, որ այդ առաջարկը անպայման ընդունվի։ Մենք պետք է մեր մարզադաշտը հանձնեինք Հայաստանի Հանրապետության Ֆուտբոլի Ֆեդերացիային և նրանք պետք է վերակառուցեն և վերադարձնեն մեր պայմանագրում այդպես նշածել։ Շատ մեծ դժվարությամբ հատկապես երիտասարդները համաձայնվեցին, որ քվեարկեն կող, բայց ի վերջո ասենք այդ գործը ինչ-որ մարդկանց միջամտությամբ արդեն դատական քննարկման առարկա է դարձել։ Մանկապարտեզի ծնողների ստացա գրություն, որոնք չէին ուզում, որ այդ մանկապարտեզը փակվեր։ Գրությամբ հանդես եկա առաջարկությամբ և այդ առաջարկը ընդունվեց, դրեցինք ուսումնասիրության, թերություններ կար, վերացրեցին։ Շատ ինձ համար զարմանալ էր, մի օր իմ առաջարկը ինձ ավականում մերժվեց, որ Վանաձոր քաղաքում մենակ կենտրոն մարզադպրոց հաճախող աշակերտներն են վարձ վճարում, ծնողները նորից դիմեցին ինձ, որ եթե պետք է վճարեն, բոլորը վճարեն, բոլոր մարզադպրոցները վճարեն, եթե չեն վճարելու, մենք հետ չվճարենք։ Եվ ինձ համար անհասկանալի պատճառով մերժվեց, ասենք, այդ առաջարկը։ Իմ կարևոր առաջարկություններից մեկը համարում եմ այն, որ ինձ դիմեցին երկրապակամավորական ընկերության մեր ընկերները, որ շատ վատ վիճակում է զոհված ազատ ամերտիկների գերեզմանը, պանթյոնը, որով քանդվում էր գերեզմանները, և իմ առաջարկով 11 թվականի բյուջեում ընդգրկվեց և վճարվեց։ Սեյրան Ղամբարյանը մտահոգվում է քաղաքի և քաղաքացիների հոգսերով։ Վստահենք մեր ձայնը Սեյրան Ղամբարյանին, սեպտեմբերի 9-ին քվեարկենք նրա օգտին։ Կարևորում եմ, որ ընդնվեն այնպիսի մարդիկ, ովքեր կարողանան ճիշտ կողմնորոշվել մեր քաղաքում ամենայդ ցավոտ և կարևոր հարցերին և կարողանան ներկայացնել իրենց քաղաքը։ Չէ որ, ասենք, ավականու որոշումներով է քաղաքապետ իրա գործողությունները կատարում, այսինքն պետք է լինեն այնպիսի որոշումներ, որ լինի ի նպաստ մեր քաղաքի։ Սեյրան Ղամբարյան, մարդկանց հետ, մարդկանց համար։